Ալերջան, բարև ձեզ, երկու ամիս գծել ջնջելուց, նկարել ջնջելուց հետո վերջապես կարամ ներկայացնեմ Հայաստանի Հանրապետության զինանշանի իմ տարբերակը վերջնական, բայց մինչև այդ մետ փոքրիկ նախաբան, նախ բացատրեմ ինչից ելնելով, ես դրա կարիքը զգացի, որ ունենանք նոր զինանշան։ Ցանկացած իրական հայ, ով սիրում է մեր երկիրը, ով սիրում է մեր ազգին, ով ձգտում է, ցանկանում է, ով նպատակ ունի ու երազանք, որ մեր երկիրը դառնա գերհզոր, հետ չմնա աշխարհի ոչ մի լավ բանից, ոչ մի ճիշտ բանից, տեխնոլոգիապես, կրթական համակարգով, ամեն ինչով, մի խոսքով դառնա գերհզոր պետություն, կարծում եմ բոլորն էլ համամիտ կլինեն, որ ներկայիս զինանշանը, որը ունենք, բայց չի համապատասխանում այն երկրին, որի մասին երազում ենք։ Մենք երազում ենք երկրի մասին, որը պետք է ճախրի, որը պետք է սիրուն լինի, հզոր, զարգացած։ Այդ իսկ պատճառով որոշեցի նկարել գերբ, նախագծել գերբ, որը կհամապատասխանի մեր երազած երկրին, իմ երազած երկրին, այն երկրին, որը ձգտում եմ, ցանկանում եմ, ուզում եմ, փորձում եմ կառուցել իրական հայերի աջակցությամբ, օգնությամբ։ Ներկա գերբ ասում եմ, բայց ինքը իմ համար արդեն ներկա չի, ու շատերը կասեն, չէ, ոնց որ միշտ ասում են, նոր գերբի համար պետք է սահմանադրություն փոխվի, որտեվ այնտեղ տենց գրած է, բարդացնեն, սարքեն, ինչ-որ տենց, չգիտեմ։ Դրա համար էլ միշտ դոփում ենք նույն տեղում, ոչ մի բարդ բան չկա, գերբը գծած է իմ համար, ամենայն դեպս իմ համար, Հայաստանի Հանրապետության գերբ այսուհետ լինելու է այն, որը քիչ հետո կներկայացնեմ, ու կարծում եմ շատերի համար նույնը կլինի, ու մեկը իմ համար ինչա գրված սահմանադրության մեջ, օրը կգա, կգան իշխանության այն հայերը, ովքեր համակարծիք են իմ հետ, երկրի գերբը կփոխվի ըստ սահմանադրության այլ, ունենց էլ, մի խոսքով։ Երկար չձգձգեմ, տեղից անկախ ինձանից շատերին երկար սպասացրի, որտև իրոք լիքը մարդ սպասում էր, երբ հատերը տեսնելու վերջնական տարբերակը, մենակ մի բան կասեմ, այն մարդիկ, ովքեր կսկսեն, ոնց էլ չլինի, մի բան մեկի սրտով չլինի, ու եթե նախապես եմ ասում էլ, եթե ասելու լինեք, ես որ լինեի, սենց կանեի, ես նենց կանեի, ժողովուրդ, եթե դուք լինեիք, դուք կանեիք, ես արել եմ, ես արել եմ, ու պետ չիրան նմանացնել Ամերիկայի գերբին, Հնդկաստանի, Ռուսաստանի, չգիտեմ, Մոզամբիկի, ինքը մեր հայքի, այն հայքի, որի մասին երազում ենք, որտեղ պետք է ապրենք ոսկե դարում, ինքը խորհրդանիշն է այդ երկրի իմ պատկերացրած, ուզած, երազած, այն գերբն է, որի թևի տակ հանգիստ կարելի է ապրել, ապահով ու երջանիկ։ Չգիտեմ, ամեն ինչ ասեցի, թե չէ, ես էլ եմ անհամբեր, որ շուտ տեսնեք, դրա համար խնդրեմ, ես այսուհետ, իմ համար, Հայաստանի Հանրապետության իմ հայ գերբը, էսա։
Հույս ունեմ ավանեցիք ու ուզում եմ ասեմ, որ բոլոր նրանց, ովքեր ես գերբը, նույն ինպես կնդունեն որպես իրանց երկրի գերբ, թող լիքը խեյր ու բարիք բերի, հզորություն, մոլորակի վրա ինչքան լավ բան կա, թող ես գերբը իր հետ բերի մեզ ու մեր երկրին, գիտեմ, վստահ եմ, լիքը հարցեր են առաջացել տարբեր դետալների հետ, սկսած թերի հինգ թվից, վերջացրած մի խոսքով ամեն ինչով երևի, մանրամասն կանրադառնամ դրան հաջորդ վիդեոյով, կբացատրեմ, որը ինչ է նշանակում, ես սիմվոլիկայի ազդեցությանը նշանակություն եմ տալի ու նման մարդկանց համար հատուկ, կբացատրեմ, որը ինչ կարաբերի մեր երկրին ու ինչքան ժամանակում, ինչի շնորհիվ եւ այլն, մի խոսքով ամեն ինչ մանրամասն կբացատրեմ. Ինչ ասեմ, թող ես գերբը լինի սկիզբ այն երկրի, որը ուզում ենք կառուցել ու արդեն սկսել ենք կառուցել. Շատ բաներ դեռ հետո կիմանաք, ծավալուն աշխատանքը տարվում ու պետք էր ներկայանալ, ստեղծեցի գերբ. Գերբը կարելի անվանել սենց, մեր երազած Հայաստանը բերողների գերբ, ինչ ասեմ, վստահ եմ իր աուրան այն սիրտն ու հոգին չի մեջը դրած, որ լավ բաներ չբերի, երկու ամիս իզուր չեմ տանջվել դրա վրա, գրել, ջնջել, փոխել, վստահ եմ ինքը լիքը լավ բան ամեզ բերելու, ինչքան շատ մարդ սա ընդունի, ինքան շատ ու շուտ լավ բաներ կգան, թող աստված ոսկեզօծի բոլորիդ, հույսը երբեք մի կորցրեք ու օրհնված լինեք բարձր սիրով ու ճշմարտությամբ, լավ եղեք։